Լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ եկեղեցին ունի հատուկ կարգավիճակ և Հայաստանի Հանրապետությունը բնական է, որ իր դերակատարումն ունենա այդ կառույցի մեջ, դա մեր կարծիքն է։ Դիտարկմանը, թե իշխանությունը չի կարող կաթողիկոսի ընտրություններ կազմակերպել, հանձնախումբ ձևավորել, Սիմոնյանն ասել է, մեջբերում է. Ես ինչ խումբ ուզենամ, կարող եմ ստեղծել, ես պետության բարձրաստիճան ներկայացուցիչ եմ, չեմ կարող ասել, որ այստեղ խնդիր կա և պետությունն ուզում է այդ խնդրով զբաղվել։ Մեջբերման ավարտը։ Երբևիցե հարցրել եք կաթողիկոսին կամ որևիցե սրբազանին, այնուամենայնիվ երեխա ունի, թե չունի։ Ես մի հարց եմ տալի, գնում եք, հարցնում եք, Աստծո եւ իրենց գործն այն չի խառնում։ Գնում եք, հարցնում եք, ձեզ կներեք, ներողություն եմ խնդրում, լապշա են կախում եւ ասում են, գիտեք ինչ, այդ հարցերն են, որոնք չեն տրվում եւ արդյոք ու սկսում են կոսմոսից խոսալ։ Հիմա ասենց լավերով, լրատվական դաշտի, համարներով, խելացիներով, մի հատ խնդրում եմ ձեզ, կարող եք արդյոք այդ ինֆորմացիան բերել, ինձ պետք չի, ես գիտեմ որ ունի։ Եվ մեր հանրությանը ներկայացնել։ Բայց ով ասաց, որ դա հիմա հանրության համար գերակա հարց է։ Լսեք, եթե գերակա հարց չի, ուրեմն դա կմնա եւ կմարի, բայց այդ հարցը չի մարելու։ Այդ հարցով հոգեվորականների հարցով թող զբաղվեն հոգեվորականները։